silinir. Աստված մեր Տեր Հիսուս Քրիստոս, շատ կարևոր մի խորհուրդ կատարեց իր, ինչպես մեր հայրերն են ասում, տնօրենության ավարտին. Շատ կարևոր մի բան, որ սեղանի շուրջ հավաքեց իր աշակերտներին, որպես ընտանիք և նա էլ որպես ընտանիքի հայր սեղանի գլխին նստեց. Այս ավանդությունը մենք շատ լավ գիտենք, որ մեր ազգի մեջ կա. Ավանդական ընտանիքի կերպը այս է, և մենք տեսնում ենք, որ մեր ազգը, մեր ժողովուրդը ի սկզբանե Աստծուց ուսանած ժողովուրդ է, որովհետև այս ավանդությունը այն, ինչ որ Աստված ունի, ի սկզբանե Աստծուց սովորել և մեզ ավանդել է։ Եվ ահա այժմ մեր Տեր Հիսուս Քրիստոս իր աշակերտներին հավաքում է սեղանի շուրջ և իր պատգամներն է փոխանցում նրան։ Նախ կերակրում է իրենց և խորհրդավոր կերակուր է տալիս իր Սուրբ Մարմնի և Արյան հաղորդությունը։ Եկեք այս բանի մասին կարդանք, մենք երեք զբաղվածության պատճառով ժամերգությունը չարեցինք և դրա համար մի փոքր վերևից կարդանք երեկվա ընթերցվածն էր։ Որպեսի ընդհանուր պատկերը պարզ լինի։ Երբ Հիսուս այս բաներն ասաց, խռովեց իր հոգում, վկայեց ու ասաց. «Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում ձեզ, որ ձեզնից մեկն ինձ մատնելու է»։ Աշակերտներն իրար էին նայում, տարակուսելով, թե ու մասին է ասում, և աշակերտներից մեկը, որին Հիսուս սիրում էր, նստել էր նրա մոտ, Սիմոն Պետրոսը, նրան ակնարկ առեց հարցնելով, թե այդ ու մասին է ասում, և սա Հիսուսին Հիսուսի կրծքով ընկավ և ասաց նրան. «Տեր, ով է»։ Հիսուս պատասխանեց և ասաց. «Նա է, որի համար ես այս պատառը կթաթախեմ և կտամ իրեն, և թաթախելով պատառը տալիս է Իսկարիովտացի Հուդային, և երբ նա պատառն առավ, Սատանան մտավ նրա մեջ»։ Հիսուս նրան ասաց. «Հիմա ինչ որ անելու ես, իսկույն արա»։ Եվ սեղանակիցներից ոչ ոք չիմացավ, թե նա ինչի համար այդ նրան ասաց, որովհետև ոմանք կարծում էին, թե քանի որ Հուդան էր գանձանակը պահում, Հիսուս նրան ասաց. «Գնիր, ինչ որ մեզ տոնի ժամանակ պետք է»։ Եվ կան որ մի բան տա աղքատներին, իսկ նա պատառը վերցնելով իսկույն դուրս ելավ և գիշեր էր։ Եվ երբ դուրս ելավ, Հիսուս ասաց. «Այժմ մարդու որդին փառավորվեց, և Աստված փառավորվեց նրանով, քանի որ եթե Աստված փառավորվեց նրանով, Աստված էլ նրան կփառավորի իրենով և իսկույն կփառավորի նրան»։ Որդյակներս, մի քիչ ժամանակ դեռ ձեզ հետ եմ, ինձ պիտի փնտրեք, և ինչպես ասացի հրեաներին, ուր ես եմ գնում, դուք չեք կարող գալ, այժմ այդ ձեզ եմ ասում. Նոր պատվիրան եմ տալիս ձեզ, որ սիրեք միմյանց, ինչպես ես ձեզ սիրեցի, դուք էլ միմյանց սիրեցեք»։ Նոր եթե դուք միմյանց սիրեք, դրանով բոլոր պիտի իմանան, որ դուք իմ աշակերտներն եք»։
Սիմոն Պետրոսը նրան ասաց. «Տեր, ուր ես գնում»։ Իսուս պատասխանեց. «Ուր ես եմ գնում, դու այժմ իմ հետևից չես կարող գալ, բայց հետո կգաս իմ հետևից»։ Պետրոսը նրան ասաց. «Տեր, ինչու այժմ չեմ կարող քո հետևից գալ, այժմվանից իսկ իմ կյանքը քեզ համար կտամ»։ Իսուս պատասխանեց. «Ինձ համար կյանքդ կտաս»։ «Ճշմարիտ եմ ասում քեզ, ա քաղաղը դեռ կանչած չի լինի, երբ դու 3 անգամ ինձ ուրացած կլինես»։ Ապա Իսուս ասաց իր աշակերտներին. «Թող ձեր սրտերը չխռովվեն, հավատացեք Աստծուն, հավատացեք և ինձ, իմ հոր տան մեջ բազում օթևաններ կան, թե չէ ես ձեզ կասեի, թե գնում եմ ձեզ համար էլ տեղ պատրաստելու, եթե գնամ և ձեզ համար էլ տեղ պատրաստեմ, դարձյալ կգամ և ձեզ կվերցնեմ ինձ մոտ, որպեսի ուր ես լինեմ, դուք ևս այնտեղ լինեք, եւ թե ուր ես եմ գնում, այդ գիտեք և ճանապարհը»։ Թովմասը նրան ասաց. «Տեր, չգիտենք ուր ես գնում, ուրեմն ինչպես կարող ենք իմանալ ճանապարհը»։ Իսուս նրան ասաց. «Ես եմ ճանապարհը և ճշմարտությունը և կյանքը, ոչ ոք չի գա հոր մոտ, եթե ոչ ինձանով. Եթե ինձ ճանաչեիք, ապա կճանաչեիք և իմ հորը, այսուհետև կճանաչեք նրան և տեսել եք նրան»։ Փիլիպոսն ասաց նրան. «Տեր, հորը մեզ ցույց տուր և այդ բավական է մեզ»։ Իսուս նրան ասաց. «Այսքան ժամանակ ձեզ հետ եմ, Փիլիպոս, դուք ինձ չճանաչեցիք, ով ինձ տեսավ, տեսավ հորը, իսկ դու ինչպես ես ասում, թե հորը մեզ ցույց տուր, չես հավատում, որ ես հոր մեջ եմ և հայրը իմ մեջ»։ Այն խոսքերը, որ ես ասում եմ ձեզ, ինքս ինձնից չեմ ասում, այլ հայրը, որ բնակվում է իմ մեջ, նա է անում գործերը։ Հավատացեք ինձ, որ ես հոր մեջ եմ և իմ հայրը իմ մեջ, եթե ոչ գոնե գործերի համար հավատացեք ինձ»։ «Ճշմարիտ եմ ասում ձեզ, թե ով հավատում է ինձ, ինքն էլ կանի այն գործերը, որ ես եմ անում, և դրանից ավելի մեծերը կանի, որովհետև ես գնում եմ հոր մոտ, և ինչ որ ուզեք իմ անունով այն կանեմ, որպեսի հայրը հառավորվի որդու միջոցով»։ Սիրներ, այս ավետարանական ընթերցվածի հետ կապված մի քանի մտորումներ կան։ Նախ, անցած անգամ խոսելիս ասացինք, որ Տեր Հիսուս Քրիստոս իր խոնարհական սերը ցուցաբերեց իր աշակերտների նկատմամբ, որտև ընթրիքից առաջ նախ լվաց նրանց ոտքերը, և առավել ևս դաս և ուսուցանեց, դաս տվեց իր աշակերտներին և մեզ, որ խոնարհություն ունենանք միմյանց նկատմամբ, մանավանդ նրանց նկատմամբ, ովքեր խոնարհություն և սեր ունենանք նրանց նկատմամբ, և մանավանդ նրանց նկատմամբ, ովքեր մեզ ճշնամություն են անում, և դրա համար նախ և առաջ լված իր մատնիչ Հուդայի ոտքերը։ Եվ այժմ էլ գերագրում է նրան, որովհետև հայտնում է իր սերը իր մատնիչի նկատմամբ։ Ասում է, թե «Սիրտս շատ խռոված է, ձեզանից մեկը ինձ մատնելու է»։ Եվ այնտեղ Հովանեսը, ավետարանիչը, տիրոջ կողքն էր նստած, և Պետրոսն էլ ակնարկաբար հարցնում էր իրեն. «Լհարցրու, տես
ում էր ակնարկում, թե ինձ, թե իրեն մատնելու են։ Եվ Հովանեսը հարցրեց Տիրոջը, եւ Տերը նրան պատասխանեց. Նա, ով ինձ հետ բնակի մեջ ձեռքը կմցնի, հացը գինով թաթախելու, ահա նա է մատնիչը։ Այստեղ Սուրբ Գրիգոր Տաթևածին կարևոր մի բան է ասում. Ասում է, ինչպես Պետրոսը գաղտնի հարցրեց, այնպես էլ Տերը գաղտնի պատասխանեց, բայց նաև Տերը գաղտնի պահեց մնացածից, որպեսի ժամ առաջ չկանխեն Բուդայի արարքը, թեև իհարկե դա անօրենություն էր Տիրոջը մատնելը, սակայն Տերը խնայեց իր աշակերտներին, որպեսի եղբայրասպան չլինեն Բուդային, գուցե թե կամենային սպանել կամ պատժել այդ չար մտքի համար, որ խորհել էր Տիրոջը մատնել։ Դուստիև Տերը գաղտնի պահեց այս բանը, այլ միայն Հուդային ասաց, արա այն, ինչ որ մտածում ես։ Ապա եվ սկսում է, երբ Հուդան դուրս գնաց, սկսում է զրույց իր աշակերտների հետ։ Ասում է, այժմ փառավորվեց մարդու որդին։ Բնականաբար իհարկե սերներ մենք գիտենք, որ Աստված վեր է ամեն ինչից և ամեն մեկից։ Եվ ուստի և այն խոսքը, որ ասում է, թե այժմ փառավորվեց Աստծո որդին, չի նշանակում, որ նա այդ փառքը չուներ և նոր ստացավ։ Այլ ուզում է ասել, որ ահա տեղի պիտի ունենա մի բան, որով և այդ փառքը ի հայտ է գալու։ Այն խաչելության մասին էր խոսում, որ տեղի էր ունենալու Երուսաղեմում։ Եվ դրա համար ասում է, թե Աստված փառավորվեց նրանով, որովհետև Տեր Իսուս Քրիստոսի խաչելությամբ տեղի ունեցավ մարդկության փրկությունը, այնպես ինչպես որ երբ հայտնի լինի, որ որևէ մարդ բժշկվեց անբուժելի հիվանդությունից, միթե մարդիկ չեն հարգի այդ բժշկին, այլ առավել ևս կպատվեն նրան, շնորհակալ լինելով նրանից։ Այսպես և Աստված Տեր Իսուս Քրիստոսի խաչելությամբ փառավորվեց, որովհետև դրանով իսկ կատարվեց մարդկության բժշկությունը մեղքից, մարդկության փրկությունը դժողքից և դատապարտությունից։ Սակայն նաև ավելացնում է, և որդին կփառավորվի նրանով, իսկույն կփառավորվի, որովհետև որդու խաչելությամբ մեծամեծ հրաշքներ և նշաններ եղան Երուսաղեմում, մեծ երկրաշարժ արևը խավարեց, և երբ Տերը հոգին ավանդեց, շատ սուրբեր հարություն առան, և երևեցան շատերին, ինչպես որ Մատթեոս Ավետարանիչն է ասում։ Եվ ուրեմն Տիրոջ խաչելությունը փառավոր էր, փառքով տեղի ունեցավ, և այն դրա մասին նաև վկայեցին շատերը, ովքեր որ ներկա էին։ Եվ հայրապետն էլ ասաց, արդարև սա Աստծո որդին էր։ Սերիներ, այստեղ Տեր Իսուս Քրիստոս իր աշակերտների հետ խոսում է և ասում է, որդիակներ։ Ինչու է այսպես ասում, բայց եթե մենք նայենք Պետրոսը և մյուս աշակերտները նույնիսկ
մեծ էին տարիքով Տիրոջից։ Իսկ ինչու է նա ասում նրանց որդիակներ, որովհետև նա է արարիչը երկնքի և երկրի։ Եվ դրա համար Տերը, ասելով թե իր աշակերտներին որդիակներ, ակնարկում է նրա մեծությունը, աստվածային բարձրությունը մեր մարդկանցս նկատմամբ։ Տեր Հիսուս Քրիստոս խոսելով իր, ինչպես ասացինք, խոսում է իր խաչելության մասին, և դրա համար ասում է մի փոքր ժամանակ հետո ինձ կփնտրեք և սակայն չեք գտնի, սակայն պատվիրում է, փնտրեք, ինձ կփնտրեք, և գիտենք մեր հայրերից Սուրբ Ներսես շնորհալին ինչ է պատվիրում մեզ աղոթել, որ Աստված մեզ պահապան լինի, մենք խնդրում ենք Աստծուն, որ Աստված մեզ պահապան լինի տանը նստած, ճանապարհ գնալիս, ննջելիս և արթնանալիս։ Եվ Մովսեսն էլ պատվիրում է, որ հիշենք Աստծուն միշտ տանը նստած, ճանապարհ գնալիս, ննջելիս կամ արթնանալիս։ Այսպես և ուրեմն Աստված, որ պատվիրում է ասելով ինձ կփնտրեք, սրա մեջ պատգամ կա, որ մենք միշտ կփնտրենք, և ինչպես Սուրբ Պողոս Առաքյալը, Սուրբ Գրիգոր Տաթևացին է ասում, Տերը համբարձվեց երկինք, և իր հետ լինելու ցանկությունը իր հետ տարավ երկինք, որպեսզի մենք Աստծու կարոտով ապրենք և մեր հոգևոր կյանքում փնտրենք նրան։ Այստեղ Տերը շատ կարևոր մի հատկանիշ է ցույց տալիս, ասելով, որ եթե դուք ինձ փնտրեք, շատ կարևոր մի բան փնտրեք, որի միջոցով կկարողանաք ինձ ճանաչել, սիրեցեք միմյանց։ Եվ այս սերը, որպես հատկանիշ իր աշակերտների նշանակեց, չասաց, որ եթե դուք հրաշքներ գործեք, եթե դուք հիվանդներ բժշկեք և այլն, դրանով կճանաչեն, որ դուք իմ աշակերտներն եք։ Ասաց, եթե սիրեք միմյանց, դրանով իսկ կճանաչեն, որ իմ աշակերտներն եք։ Եվ դրա համար Սուրբ Գրիգոր Տաթևացին այսպես է ասում. Աստված ի սկզբանե մարդուն ստեղծեց իր պատկերով և նմանությամբ, այսինքն բանականությամբ և անձնիշխան կամքով, իսկ իր մարդեղության, իր տնօրենության ժամանակ սիրո միջոցով կցորդ և հաղորդ է դարձնում մեզ իր հետ։ Այսինքն սերն է դառնում քրիստոնյայի հատկանիշը, որով և ինքը ցույց կտա, թե ում հետևորդն է, նրա, ով նախ ինքը սիրեց մեզ և իր անձը զոհեց մեզ համար։ Տիրոջ ճանապարհը շատ դժվար ճանապարհ է, անձնազոհության չարչարանքների, հոգսի ճանապարհ է։ Աստված մեզ փրկելու համար հոժարեց չարչարվել և մեռնել խաչի վրա։ Եվ դրա համար իր խաչելության մասին է ասում իր աշակերտներին. «Ուր ես գնում եմ, դուք այժմ չեք կարող գալ»։ Եվ Պետրոսը նրան կանխում է ասելով, թե մինչև իսկ մեռնել, ու եթե պետք լինի, քո ետևից կգամ։ Եվ հայտնի է մեզ բոլորիս այն բանը, որ Պետրոսը Տիրոջը ուրացավ, ինչև որ հավը ակլորը դեռ չէր կանչել, 3 անգամ ուրացավ։ Այստեղ հարցեր կան, Սուրբ Գրիգոր Տաթևացին առանձնացնում է հարցեր, թե ինչու
հարց է առանձնացնում, թե ինչու Պետրոսը ուրացավ Տիրոջը, բայց չէ որ նա մեծ սիրով սիրում էր նրան։ Շատ կարևոր խորհուրդներ կան։ Նախ որ Աստված կամեցավ խրատել Պետրոսին, որ ամեն ինչում Աստծու կամքը փնտրի եւ բարու համար Աստծու շնորհը խնդրի, որովհետեւ թեև կամեցողությունը կա, սերը կա, բայց անձի տկարությունը մնում է, եւ ամեն բարի բան, որ մարդը կամենա գործել, առանց Աստծո չի կարողանա գործել, ուստ եւ անհրաժեշտություն ունի ինքը Աստծո շնորհի, որպեսի այդ բարին իսկապես տեղի ունենա։ Այդ իմաստով հարազատներ, մենք չենք թերագնահատում, եւ ոչ էլ ավետարանը, եւ ոչ էլ նույնիսկ Տերը չի թերագնահատում Պետրոսի սերը իր նկատմամբ, այլ առավել եւս դրանով իսկ շեշտում է, որ դուք կամեցեք Աստծու շնորը։ Պետրոսը իսկապես սիրում էր, եւ մենք էլ հարազատներ իսկապես սիրում ենք մեր հայրենիքը, բայց ոչ բոլորը կարողացան գնալ եւ հայրենիքի համար իրենց անձերը զոհել։ Պատրաստակամ ենք, բայց այս ամենով հանդերձ մի վիճակ կա, որին հասնել է պետք, եւ այդ վիճակը, հարազատներ, ոչ մի մարդ չունի, այլ այն շնորհվում է Աստծո կողմից, եւ որ մարդը Աստծո դեմքն է տեսնում, նրա անձնազող կերպարն է տեսնում, թեկուզ եւ եթե նույնիսկ գիտակցաբար էլ չլինի, բայց իր անձի մեջ Աստծո կերպարն է տեսնում, նրա անձնազող կերպարն է տեսնում, եւ ձգտում է նմանվել նրան, որովհետեւ նախ նա սիրեց մեզ։ Հարազատներ, ինչու Պետրոսը ուրացավ, Սուրբ Գրիգոր Տաթևացին ասում է, նաև որ խրատի մեզ, որ մենք մարդկային մեծությունները չիդեալականացնենք, որպեսի չլինի թե մարդապաշտության վերանանք, վերածվենք, մարդապաշտությամբ տարվենք, ինչու, որովհետև թեկուզ եւ մարդկանց մեջ շատ առաքինություններ տեսնենք, պիտի իմանանք, որ Աստված է, որ առաքինություններ է տալիս, բայց եթե հանկարծ այդ մեծությունն ընկնի, չգայթակղվենք, որովհետև բոլոր մարդիկ մեղավոր ենք, մեղավոր են, ուստի եւ Պետրոսն էլ, որ ժայռ կոչվեց, նա էլ ուրացավ, որպեսի Աստված դրանով իսկ Աստված չթերական գնահատեց Պետրոսին, այլ նրանով մեզ ուսուցանեց, որ մենք եկեղեցու մեջ, մարդկանց մեջ տարբերակումներ չդնենք, սա բարի է, սա վատն է, սա արդար է, մյուսը մեղավոր, այլ բոլորս էլ մեղավոր ենք եւ Աստծո շնորհի կարոտ։ Եվ ինչու Պետրոս ուրացավ, Աստված Սուրբ Գրիգոր Տաթևացին ասում է, խնայեց Պետրոսին իր մեծ առաքելության համար, որ իրականացնելու է, եւ այդ առաքելությունը Պետրոսը իսկապես կատարեց։ Այստեղ հարցնում է Պետրոսը, Տեր, ու՞մ մոտ ես գնալու, եւ այս հարցը Տերը կրկնեց, երբ Պետրոսը բարգացած Ռոմից վեր կացել գնում էր արդեն, որովհետև ոչ ոք իրեն թվում է, թե չընդունեց, վեր էր կացել եւ գնում էր, եւ Տերը ընդառաջ գնաց նրան, Քրիստոս ընդառաջ գնաց Պետրոսին Ռոմում, Տերը եւ Պետրոսը տեսավ եւ ասաց, Տեր, ուր ես գնում, ասաց, գնում եմ քո փոխարեն խաչվեմ, խաչվելու, Պետրոսը զղջաց դարձյալ, շրջվեց եւ վերադարձավ, հանձնվեց իր դահիճների ձեռքը, նրան բռնեցին իր սերը։ Այստեղ Տերը
արքայությունը Տերը պատասխանեց. Աստծո արքայությունը ձեր ներսում, ձեր մեջ է։ Եվ նաև մենք շատ լավ գիտենք, որ հայտնության գրքի այն խոսքը, որ Տեր Հիսուս Քրիստոս ասում է, «Ահա ես կանգնած թակում եմ ձեր սիրտը»։ Եթե մեկը լսի իմ խոսքը եւ բաց անի իմ սիրտը իմ առջեւ, իր սիրտը իմ առջեւ, կմտնեն եւ օթևան կանեմ, անտրիկ կանեմ նրա հետ։ Այսինքն Աստծո արքայությունը մեր մեջ լինելով Աստծո ներկայությամբ է տեղի ունենում։ Եվ մենք էլ Աստծո մեջ կվայելենք Աստծո արքայությունը, եւ Աստծո մեջ սահմանափակում չկա, բոլորն էլ տեղ ունեն Աստծո սրտում։ Ուստի եւ ասում է, իմ հորտանը շատ օթևաններ կան։ Սիրելի հարազատներ, Տեր Հիսուս Քրիստոսի շնորը թող մեր վրա անպակաս լինի, որ մենք կարողանանք իսկապես այս հույսով ապրել, որովհետև Աստված իսկապես կամեցավ, որ մենք ապրենք, եւ դրա համար եկավ իր անձը մեզ համար զոհելու։ Նա սեղանի շուրջ հավաքեց իր աշակերտներին որպես ընտանիք, եւ նրանց միջոցով նաեւ մեզ բերեց այդ նույն սեղանի շուրջ, որովհետև մենք այդ նույն ընտանիքի անդամներն ենք, Աստծո ընտանիքի անդամներն ենք, եւ ամեն անգամ, երբ հավաքվում ենք եկեղեցում այս Սուրբ սեղանի շուրջ, այնտեղ այդ սեղանի գլխին նստած է Աստված, եւ այդ սեղանից է, որ մեզ կերակրում է իր Սուրբ մարմնով եւ արյամբ, եւ նրանով մենք տեղ ունենք եւ կարող ենք վայելել Աստծո արքայությունը, նրա օրհնաբեր ներկայությունը մեր կյանքի համար, որի համար գովում եւ փառավորում ենք Աստծուն, եւ նրան փառք հավիտյանս, ամեն։